Արդյոք, եթե այսօր Քրիստոս գա, Հայաստանում իր համար տեղ կգտնվի։ Այս հարցը յուրաքանչյուրս պիտի տանք, թե արդյոք, եթե Քրիստոս գա մեր կյանք, մեր կյանքում տեղ կգտնվի իր համար։ Դե հենա Նիկոլ Փաշինյանը ասում էր, կներես, որ քեզ մենակ եմ թողել, տենց ինչ-որ բաներ էր ասում։ Այդ ինչ էր ասում, մի հատ կասես, դա ինչ որ աստվածաբանական Վաղուց դադարել եմ որևէ ձևով տրվելու գայթակղությանը, մեկնաբանելու այդ մարդու հոգեխանգարմունքից բխող արտահայտությունները իրոք անիմաստ է եւ շատ վտանգավոր է մտնել իր օրակարգ։ Այսինքն ինքը ամեն անգամ մեզ ներքաշում է իր օրակարգի մեջ, որևէ խենթության պատրաստ է, որպեսզի մենք իր խենթությունները քննարկենք։ Նիկոլ Փաշինյանի համար մահ է, երբ իր արածները չի քննարկվում։ Ուրեմն ինքը սնվում է այդ քննարկումներից, ինքը սնվում է հայհոյանքներով, ինքը սնվում է այդ քաոսից, այսինքն դա իրեն սնուցող